Կրթության հավասար հնարավորություններ բոլոր սովորողների համար, անկախ բնակության վայրից։ Սա պետական ռազմավարության կարևորագույն կետերից է։ Միայն թե հավասար կրթության երազանքը դանդաղ քայլերով է մոտենում մարզերին։ Շատ հաճախ երազանքների կրթական ծրագրերը գյուղ հասցնելու համար երիտասարդները քայլեր են ձեռնարկում առանց պետության միջամտության։ Գյուղում առհասարակ հնարավորությունները փոքր են, թե ինչպես կարելի է ինժեներական կրթությունը բերել գյուղ։ Արտիմետի միջնակարգ դպրոցի աշակերտների հրավերով այս պահին գտնվում ենք դպրոցում։ Դպրոցի ակտիվներով թիմ են ձևավորել, քննարկել, փնտրել ու գտել են ամենակարճ ճանապարհը։ Մեր նկարահանող խմբից ակնկալիքն իհարկե իրենց խնդիրը բարձրաձայնելն է, որ արտիմետի երեխաները բարերարներ են փնտրում։ Մեզ հրավիրում են ցույց տալու գյուղի տեսարժան վայրերը։ Այս խաչքարին եթե ուշադիր դիտենք, ապա կտեսնենք մեծ էտառը նշված խաչքարի վրա, եւ ուշադիր զննելով Էջմիածին բարի հիմնական իմաստն ենք անում։ Բացատրում են, զբաղվածության ու հետաքրքրության պակասը լրացնելու հնարավորություններ չկան, գոնե կրթության պակաս չլինի։ Նախաձեռնող խմբի առաջատարը Հայկն է։ Հենց ինժեներական կրթության բացն էլ ստիպել է ուսումը մայրաքաղաքում շարունակել։ Այժմ Պոլիտեխնիկական համալսարանին Կից քոլեջի ծրագրավորման ֆակուլտետում է սովորում։ Ինքը գնացել է, բայց փորձում է օգնել ընկերներին գյուղի դպրոցում արմատ աշխատանոց ունենալու գործում։ Հասկացա, որ մեր դպրոցը հենց այն դպրոցն է, որ պետք է ունենա այս լաբորատորիան, քանի որ ունենք շատ առարկաներ, որոնցով մեր դպրոցը առաջատար է, բայց կոնկրետ ինժեներական կրթության առումով մենք ինչ-որ տեղեր զիջում ենք։ Ամենասկզբից լուրը ստացել եմ մեյլի միջոցով, երբ որ Հայկը գրեց ու ասեց, որ ուշադիր եղի մեյլիդ, նամակ եկել Արմատի կողմից, որ մեր դպրոցը 50 դպրոցների մեջ ներգրավված, արդեն մասնակցում է Արմատ ինժեներական լաբորատորիայի մրցման, այսպես ասված։ Դրանից ավելի այսպես ոգեշնչված Հայկի շնորհիվ հավաքեցինք մեր թիմը եւ անցանք աշխատանքի։ Սկզբում իրոք շատ մեծ բարդություններ եղավ, շատ էինք խոչընդոտվում շատ-շատ մեծ խնդիր հետ, չեն կարողանում թիմը համատեղել եւ այլն, բայց որոշակի աշխատանքի համար, ոնց որ ասեց Հայկը, եթե ուզենք, անհնարին ոչինչ չկա։ Հիմա անհրաժեշտ գումարի կեսն արդեն ունեն, մեծ մասը համայնքն է նվիրել։ Ճիշտ է, դեռ չեն փոխանցել, բայց սպասում են։ Մի մասն էլ նախաձեռնող խմբի անդամներով տարբեր միջոցառումներ են կազմակերպել, որոնցից լավագույն օրինակը ԱՄՆ-ի տոնավաճառն է։ Այդ գաղափարը ԱՄՆ-ի տոնավաճառի, երբ որ այսպես բացատրում ենք, հասկացնում ենք, որ այդ գումարների վրա պետք է գոյանա, իրենց վաստակած գումարների վրա պետք է գոյանա այդ բավականի մեծ գումարը, ու իրենք այսպես շատ ոգևորված, իրենց ուղղակի տեսնել էր պետք իրենց ինտուզիազմը, ինչքան նվիրումով, ինչքան ոգևորությամբ էին այդ աշխատանքներին մասնակցում, եւ անգամ վերջում իրենց ուղղակի տեսնել էր պետք է վաճառելուց, աշխատանքի պրոցեսում, վաճառքի պրոցեսում, ծնողների էին համոզում, ես չգիտեմ, շատ հետաքրքիր էր այդ ամեն ինչը, ու իրոք տեղ հասա, որ այո, եթե դու ուզում ես ունենալ ինչ-որ բան, դու պետք է քո նախաձեռնությամբ սկիզբ դնես այդ ամեն ինչին։ Անհրաժեշտ տեղեկատվությունը տեղադրված է Արմենիա հարթակում, Լիա Հույսեն։ Այս տեսանյութից հետո իրենց գյուղի բնակիչներն էլ գիրազեկվեն և յուրաքանչյուրն իր ներդրումը կունենա, որ գյուղում անպայման արմատ լաբորատորիա հիմնվի։ Արևիկ Սարդարյան, Կարապետ Կարապետյան, Արմալուշ։